Հարգելի պատգամավորներ, այժմ քննարկում ենք ազգային ժողովի նախագահային ընտրության հարցը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 136-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի կողմից ազգային ժողովի նախագահի մեկական թեկնածու առաջադրելու իրավունք ունեն խմբակցությունները։ Ազգային ժողովի նախագահն ընտրվում է գաղտնի քվեարկությամբ պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ 136-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածով սահմանված կարգով հետևյալ տարբերությամբ։ Թեկնածուի ներկայացնելու համար հատկացվում է մինչև 10 րոպե։ Թեկնածուի ելույթի համար հատկացվում է մինչև 30 րոպե։ Թեկնածուի եզրափակիչ ելույթի համար հատկացվում է մինչև 15 րոպե։ Հարցերի համար մինչև 2-ական րոպե։ Մտքերի փոխանակության համար մինչև 10-ական րոպե։ Հիշեցնեմ, որ մեկից ավելի թեկնածուների դեպքում մինչև 10-ական րոպե տևողությամբ ելույթներով ըստ թեկնածուների ազգանվան այբենական հաջորդականության հանդես են գալիս թեկնածուների ներկայացնելու իրավասություն ունեցող անձինք։ Թեկնածուի ներկայացնող անձը և թեկնածուն ելույթ են ունենում հաջորդաբար։ Ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրելու համար ձայնը տրվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար պարոն Հայկ Կոնջորյանին։ Տեղից էր, չէ՞։ Տեղից էր, լոբ ջան։ Քարտուղարությունը պիտի միացնի։ Հա, դեդ լավ, ներեգություն։ Ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրելու համար ձայնը տրվում է Հայաստան խմբակցության ղեկավար պարոն Օհանյանին։ Ներեգություն եմ խնդրում։ Քարտուղարությունը մի փոքր ուշացած, բայց միացրեց ի վերջո իմ խոսափողը եւ առաջնորդվելով ազգային ժողովի կանոնակարգ Հայաստան Հանրապետության սահմանադրական օրենքի 136-րդ հոդվածով քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը ազգային ժողովի նախագահի թեկնածու է առաջադրում Ալեն Ռոբերտի Սիմոնյանին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այլ առաջարկություններ կան։ Եթե այլ առաջարկություններ կան, ձայնը տրվում է պարոն Օհանյանին։ Հայաստան Դաշինք խմբակցության անունից ազգային ժողովի նախագահի թեկնածություն ենք առաջադրում Մխիթար Զաքարյանին, որին կներկայացնի Արծվիկ Մինասյանը։ Պատիվ ունեմ, խմբակցությունից կան առաջարկություններ, պարոն Վանեցյան, խնդրեմ։ Պատիվ ունեմ խմբակցության կողմից ազգային ժողովի նախագահի պաշտոնին է ներկայացվում Հայաստան Դաշինքի պատգամավոր Արտուր Սարգսյանը։ Շնորհակալություն։ Այժմ ազգային ժողովի, ասեցիք, դուք առաջադրեցիք պարոն Ալեն Սիմոնյանին։ Այգենատանը ես էլ։ Նա չէ։ Մխիթար Զաքարյան, հա։ Այժմ ձայնը տրվում է Հայաստան խմբակցության քարտուղար պարոն Արծվիկ Մինասյանին, խնդրեմ։ Մխիթար Զաքարյան, Հայաստան